Ի՞նչ չեմ կարող ասել ինչպես եմ գնահատում, բայց գիտեմ, որ հնարավետական ունի լուրջ մարդկային և մասնագիտական պոտենցիալ և կարծում եմ, որ այդ պոտենցիալը պետք է օգտագործել հետագա մեր զարգացմանը։ Ասում եմ հետակաները վերափոխվենք, կան ազգային ժողովրդենք վերափոխվենք, մեր սխալները շտկենք, հնարավոր է ՀՀԿ-ն վերափոխվի ձեր կարծում եք, ինչպես եք պատկերացնում։ Ինչու՞ չէ, ասենք, եթե դուք վերցնեք անհատներին, որոնք որ հիմա դուք նշեցիք, ասենք, դուք նշեցիք Վիգեն Սարգսյան։ Հիմա ես ուզում եմ ասեմ, մենք ինչ դերություն ենք տեսնում այդ անձի կողմից։ Մենք տեսնում ենք, որ այդ մարդը դրական կերպար ունի, կրթված, բանիմաց, և եթե ծրագրով իրենք նախատեսել են, հրական հատեսել են, այո, գնալ բարեփոխումների և բարեփոխումների իրականացել և հենց ներսում կուսակցության մեջ, որպեսզի կարողանան ավելի ճիշտ մոտեցումներ դրսևորեն, ապա ես ձեզ ասեմ, որ ես մտա կուսակցություն 12 թվականին և մտա կուսակցություն միայն նրա համար, որովհետև կուսակցությունը վերցրել էր այն ճանապարհը, որպեսզի այո, գնար մոնոպոլիզմի դեմ պայքարել, կոռուպցիայի դեմ պայքարել, ես այժմ հնակ հենց որ այդ մտա այդ կուսակցություն, ես այդ հայտարություն արեցի, բայց ես եղել եմ իշխանության մեջ, ես եղել եմ կառավարության անդամ 91 թվականից եւ եղել եմ ոչ կուսակցական, այսինքն ինքը այդ ժամանակ, երբ որ ես արդեն ազգային ժողովում էի, երբ որ մտա կուսակցություն, ես այսինքն մտա կուսակցություն ոչ թե դրա համար, որպեսզի ինչ-որ պաշտոն գրավել, չէ, և կարծում եմ, որ դուք բոլորդ գոնե համուզվեցիք, որ ինձ համար պաշտոնը ոչ թե նրա համար էր, որ ես պեսի ցույց տամ, թե Արա Բաբլյանը պաշտոն ունի, այլ կարողանա Արա Բաբլյանը մասնակցել ավելի ճիշտ ձևով ծրագրերը առաջ տալ։ Հիմա անդիմադիր համարում եք հանրապետական և ինչ ընդդիմությունը, Արա Բաբլյան, անդիմադիր համարում եք հանրապետական և ինչպիսի ընդդիմությունը, եթե այո։ Նախ եւ առաջ ընդդիմությունը դառնա այն ժամանակ, որ ցե մի կուսակցություն, երբ որ ինքը կլինի փոքրամասնություն, պետք է ավարտվեն ընտրությունները, դրանից հետո կորոշվի ով կլինի իշխանություն, ով կլինի ընդդիմություն։ Ինչպես ընդդիմադիր համարում եք, հիմա ընդդիմության շարքերում պատկերացնում եք